Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, ինչպես եք, մենք շատ լավ ենք։ Առավոտ շուտ արդեն հասցրել եմ դրսի գործերը վերջացնեմ, բակը կարգի բերեմ, ամբողջ տարածքը մաքրել, փայլացրել։ Այսպես կամաց, կամաց անցնում եմ իմ կանոնավոր աշխատանքին, այն որ փորձում եմ ամեն ինչ սենց իդեալնի, հա, տեղը տեղին այսպես գործ անել։ Հիմա մնացել է այսքան հատվածը, այսքանն եմ մաքրում եմ ու վերջ, բայց արդեն ահավոր շոգ ա, չեմ կարող դրսում երկար մնալ։ Գնում ենք, տեսնենք որտեղ ա Սուսան տատիկը, մի հատ պաղպաղակ ուտենք։ Այստեղ վատանց է, ոնց որ կարմիր լինի։ Գույնը մի տեսակ ուրիշ ա։ Անցած տարի կանաչ էր, սենց կարմիր չէր։ Գնացինք։ Մեզ բոլորիս հիանալի օր եմ մաղթում, ամենակարևորը խաղաղություն, առողջություն։ Պետք է տերև հավաքենք, որպեսզի տոլմա փաթաթենք։ Աղջիկներ ջան, դրսի գործը գործ, բայց տան գործն էլ ասում, որպեսզի գործանս և գործը վերջանա։ Վերադարձել եմ տուն միանգամից և անցել եմ գործի, ննջասենյակս ամբողջովին կարգավորել եմ, մաքրել, լվացել ամեն ինչ, հիմա տեղափոխվել եմ հյուրասենյակ, հյուրասենյակն եմ խելքի բերում։ Այսօր շուշեղենը չեմ լվանալու, բայց վաղը արդեն պետք է ինձ համար հայտարարեմ շուշեղեն լվանալու օր։ Հիմնականում այդպես եմ անում, որպեսզի բոլոր գործերը հասցնեմ ու այսպես չկուտակեմ, հա, ամբողջը քանդեմ ու չհասցնեմ լվանալ, դրա համար մազ-մազ եմ անում։ Հիմա թեթևակի մի հատ հյուրասենյակը հավաքում եմ, այնպես որ ուղղակի այսպես անցնում եմ մի հատ հյուրասենյակով, որ մաքուր երևա, մինչև վաղը արդեն անցնեմ լուրջ մաքրության։ Պետք է գնամ հեղուկներ գնեմ, մաքրող միջոցներ, որպեսզի գամ և անցնեմ մաքրության։ Ամբողջ սերվանդը գտնվում է փոշու մեջ, շուշեղենը իր գույնն ու տեսքը գցել է, այնպես որ մեզ վաղը լավ մեծ մաքրության վլոգ է սպասվում հյուրասենյակից։ Դուք էլ կպատրաստվեք, որպեսզի իմ հետ հավասար գործ անեք։ Սիրով սպասում եմ ձեզ։ Աղջիկներս երեխեքին քնացրել, տուն, տեղ, ամեն ինչ մաքրել, աման չաման, ամեն ինչ լվացել, դասավորել, 2 ժամ էր հանգստանում է և առավոտ շուտ մաման գնացել էր Աննանց տուն, հիմա իրանք վերադարձել են, Աննան խոզերի կերն է, այդ ամեն ինչն է անում, իսկ ստեղ իր հետ դրել եմ կարկանդակներ, ինչ ախորժել է, ճիշտը որ ասեմ, այսօր ես էլ էի ուզում թխեմ, բայց ինչ որ մեկը սենց ինձ ասեց մի թխի, բայց չէի պատկերացնում, որ Աննան թխած կլինի և բերած կլինի, հələ մի հատ մեջը տեսնենք, միասին, տեսեք, անկա, մի հատ համն է տեսնենք, շատ համով է, ընտիր։ Լավն է։ Իսկ կարկանդակները, քանի որ ես բերել եմ, դեռ չենք դնում այդտեղ, շարունակում ենք ուտել, որովհետև շատ համով է ստացվել, ուղղակի մի փոքր յուղոտ է, որը հիմնականում ես նորմալ չեմ մարսում այդ յուղը շատ, փորձում եմ հեռու մնամ յուղերից, ես աթոռները քիչ հասնում։ Կեսօրս բուսայուղ ա առել։ Ես ոնց որ նորություն ա, հա։ Առաջ անգամ եմ տեսնում լոլիկ ա առել։ Սուրճ էր մեզ համար։ Երեխաների համար չուպա-չուպս։ Այս տեսակ կոնֆետներ։ հիմա չեմ փորձի, սուրճի ժամանակ նոր կխմենք։ Սուրճ պատրաստեմ։ Եվ տեսնենք ինչ ենք անում։ Հա, սուրճ ենք խմում, ինչ պիտի անենք, Աննա ջան։ Խալի ունեմ մի փոքրիկ, ննջասենյակի խալին, ա պետք ա լվանամ գորգը։ Էս մեկը վառված ա եկել։ Էս մեկն էլ ա վառված, մի փոքր։ Բայց յուղը շատ-շատ յուղալի ա եղել, ասենց ճպճպան ձեթի մեջ։ Խմորը ձեթ շատ ա կերել։ Մի բան խմորի հետ էլ չի, որ շատ ա ուտում ձեթը։ Ձեռքերս լվանամ։ Եղունգներիցս արդեն ներվանյանում էին և կամաց-կամաց այսպես պոկում հեռացնում եմ։ Չեմ թողնում, որպեսզի երկար մնա։ Ինքն էլ կողքից այսպես ճաքել ա, որ անդադ հողի հետ է գործ եմ անում, հողը այդ անկյունից ներս ա մտնում, դրա համար հեռացնում եմ, կսարքեմ այն ժամանակ և հողի հետ չաշխատեմ էլ, երբ որ արդեն հողին հրաժեշտ տված կլինեմ, նոր կսարքեմ եղունգներս։ Այ գնամ դե խելոք նստի, այ դե նստի, այ հարսիկի մոտ նստի, այ իմ աղջիկ։ Նստի, խելոք նստի։ Ահա, նստի, այդ ոնց ես կարմրացակի, հա՞։ Այդ խես ընտես կարմրացակի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Լխոսա։ Լավ ես։ Լավ։ Այսօր որոշել էի ուբորկա անեի, բայց հանի արդեն մաման եկա, մնացել էր մեր 3 հատ պիրաշկի։ Յա։ Ինչ, չկաներ, վերջ արդեն պրծնում։ 3 հատ մեջն էր, 5 հատ է կար։ Հա, դե մի։ 3 հատ։ 7 հատ, դե։ 3 հատ էլ այդ բանից։ Հա։ Իմ երազ հեչ մեկի աչքին չի երևում։ Չէ, գուզեմ շանցանի սետելավ։ Սոֆիաս քնավ, Մարիան չքնավ, չէ, բարի կողքս պարկի, ասի գնամ լողնի, գնամ լողնամ, ինչ կողքս պարկի։ Հələ ինչ անեմ աղջիկը։ Աղջիկներս վերջապես ազատվեցի այդ եղունգներից դրված։ Հիմա ճիշտ է, եռման ջրի մեջ, տաք ջրի մեջ չեմ կարող երկար գործ անել, բայց ամեն դեպքում վերջապես իմ մատները վերադարձան ինձ։ Չոտկով լավ լվացել եմ, որովհետև եղունգի տակից, որ այսպես այս կողքից բացվել էր, հողը անցել էր տակը, այս հատվածը, դե տեսել եք, համ ձեռնոցով էի աշխատում, համ առանց ձեռնոց, համ առանց ձեռնոց էս կարտոֆիլ էի հանում հողից, ու մի խոսքով, ներկա պահին այդ եղունգները ինձ համար չէին։ Հիմա պետք է եղունգներս մշակեմ, որպեսզի շուտ վերականգնվեն, քանի որ հեռացնում եմ, վրայի շերտն էլ ա պոկվում ու բարականում ա եղունգի այս վերին շերտը, այդ իսկ պատճառով ինձ մոտավորապես մի երկու շաբաթ անհրաժեշտ ա, որ վերականգնվի, եթե ոչ ավել։ Այդպես։ Քո սեփական ձեռնից լավ ձեռ չկա։ Եղունգներից էլ մաքուր, իսկ տակ ոնց ուզում ես մաքրի։ Այդ հատվածները սևացել էր, ինչքան ուզում ա չոթկեի, չէր մաքրվում։ Ու անդադ որ գործի անում, ես իմ աչքին այդ տհաճ էր երևում, այդ տակի հատվածի կեղտը։ Ու ասի վերջ, Աննա ջան, ճիշտ ա, երկար չմնաց, քանի օր ա մնացել, կարծեմ, այսօր ամսի քանիսն ա, 14, 18 օր, 19 օր այդպես մնացել է, բավական է։ 14 օր կարծեմ, 14-15 օր։ Այս հողը ես կվերջացնեմ, նոր արդեն սիրուն կսարքեմ։ Համբերենք, վերջանա հողի գործերը։ Աշնան վերջ էլ, այդ ժամանակ նոր սիրուն կսարքեմ։ Ճիշտ ա, սիրուն ա, գեղեցիկ ա եղնիկը, բայց իմ դեպքում իմ այդ եղունգները շատ երկար էր։ Մի փոքր պետք ա կարճ լիներ, որպեսզի այդ կողքերից չճաքեր, չջարդվեր, իսկ իմ այս կողքերից արդեն ջարդվել էր, որ մի ամիս է մնար կամ ասենք մի 28 օր, 20 օր, պետք ա սենց երկար լիներ ու սենց ծռվեր, որը ես բոլորովին չեմ ուզում։ Անցանք գործի, աղջիկիկ ջան։ Ո՞նց եք ձեզ զգում։ Քանի որ աղջիկեք ջան, գիտեք, Գորգին երկար ժամանակ ա տանը չի մնում։ Էս խոտն էլ էսպես ա մնում։ Սկեսուրս Աննանց հարևանից գերանդի, հա, գերանդի են ասում, գերանդի է բերել։ Ճիշտը որ ասեմ, բոլորովին հնձելու ձևը չգիտեմ ոնց են այդ գերանդիով աշխատում, պետքա փորձեմ։ Առաջի անգամ եմ փորձելու, գնանք տեսնենք ինչ ա ստացվում։ Կամ կստացվի, կամ չի ստացվի։ Կկարողանամ, կանեմ, չէ։ Կսպասեմ Գորգին կգա, կանի։ Մի երկու օր էլ ու իսկական ժամանակն ա մուրաբայի։ Մինչև մի երկու օրն էլ անցնի, այս տակի հատվածում տանց չի մնա։ Ուտում ենք։ Շատ համով ա։ Հետո էլ ինչ գիտես։ Բավականին սուր ա երևում։ Ոյ, զգուշ, Աննա ջան։ Ու դու ոնց պտի սրան օգտագործես։ Երևի սենց, հա։ Հələ գնանք փորձենք։ Ես չգիտեմ ընդհանրապես, աղջիկեք ջան, էս գերանդիով գործ արած չկամ։ Չեմ արել, բայց կանեմ, ինչ ա եղել։ Հələ տեսնենք ինչ կլինի։ Խիստ չդատեք, առաջ անգամ ա, հուսամ լավ կստացվի։ Առաջի փորձն է ձեր հետ եմ անելու։ Մղադանոցն է հավաքեմ։ Սարցե խցիկ։ Հələ տեսնենք ինչ կլինի։ Պետք է որ լինի։ Սկեսուրս բերել ա, որ ինքը փորձի։ Երևի սենց պետք ա բռնենք։ Չէ, բա ոնց ա սա կտրվի։ Բռնելու ձևն էլ չգիտեմ, երևի սենց ա, հա։ Սուր չի, բայց սուր չի։ Չի կտրում։ Ես որ մի հատ սենց տաս, պետք ա սիրուն փռի հողում։ Բայց չի լինում։ Չէ, իմ գերանդից լավ գերանդի չկա։ Էսի չի լինում։ Գնամ իմ գերանդին բերեմ, մաքրեմ։ Էսի շատ դժվար ա։ Ամեն դեպքում քոռ ա, էլի լավ չի կտրում։ Ինչը չենք փորձում, փորձում ենք։ Ուժ եմ է ասե, պա, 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 պա։ Տակից դու, տակից։ Վախենում եմ քարի ռասպա, կմնի ջարդի։ Եթե տակից քոսից կզարգեմ։ Ա, ոչ չի կդրա։ Միամիտ այն չթռնի, ես կոմ։ Այ։ Թափով ես խփեմ։ Հա, ինչ պիտի լինի։ Բերիր պրիսոկը, որ սրվի լավ կքա։ Մա, այդ բաները վրեն ա մնում, հələ սպասի, սրենք նոր, հետո այդ մի հատ է պտի այդ հնձածի, որով հնձես։ Չի, Անա։ Փետերը մնում ա օդը։ Էսի, հա, տես, ընդեղ չէ։ Ցած չեմ կրազարգի։ Տանք եղնի։ Վախենում եմ քիթը ջարդեմ։ Հա, դե էդի մերը չի, մի արա։ Էքուստանը կմնա, տժիկով սաղ կմաքրի։ Մի գործ երկու մի արա։ Թրաշի սիրուն, պսպսնի դուս գա։ Էդի սաղ փշերը մնամ ա օդը։ Անա, ես խոշոր քանենք, են ետ թողի տժժցնե հեշտ։ Էսի հեշտ ա տժժցնել էսպես։ Ես իմ հետո էլ կանի, կասի արել է կարեկ։ Շատ գիտեմ։ Լսալա գնամ բերեմ։ Չէ։ Հորս օգնե, հմի եմ մեծծե։ Մենք բան էլ ունենք հորս, մեր տունը դրած ա, այդ գերենդի ծեծելու այդ Հա, որ չակ բանով ծեծում է։ Շաբոտնուկ ենք սեմ, նստում ենք, Հա։ քարով ծեծում ենք։ Հələ տենանք, հələ տես փոփոխություն կեղնի։ Փոփոխություն, բա, շեֆնի հողը լծվավ մեջ է։ Ինչքանով կրծա, Անա։ Դե արա, ինչ լավ եղավ։ Հələ տուր ես անեմ։ Չէ, չէ։ Ինչի՞ չէ, տուր։ Չէ, չես կրա։ Մի քիչ կամանց այդ թափը թվաքի, քու թափ ուժ եղա։ Наоборот, եկան լենց բռնես որ, իրեն դիտնի չէ, քեզ անգյունը կռա։ Բա, դու որ թվեին ես, հեչ հունձ արել ես։ Չէ, վաղուց չեմ երել, 1000 թվին չեմ երել։ Այդտեղ շատ են կողմ մի գնա։ Մաքուր ա, տե, շատ մի գնա այն կողմ։ Էս այդ ծառներն է պտի ջարդվի, հանվի։ Ուղղակի այդ ծառները լավ ա, հարևանի հայաթ էս կողմ չի նայեմ։ Այ այն ծաղիկները լավ ա, որ փակ ա սաղ։ Ստեղ տես խոշոր այգի, վրայից այգի։ Կամաց, կամաց, ոտերդ զգուշ։ Էս արդեն փոսխորի չմնացած եղավ։ Հեչ ինչ կհիշես ջահելությունից։ Այս անդե երկում խոդեի հավաքում, խոդեի դիզեմ։ Աշակերտ էինք, մեզի արձակուրդ էին տալը։ Հա։ Էդ մենք դաշտեր աշխատում էինք մենք։ Խոդ հավաքեր, բերք հավաքեր, խաղողը չէ, ծիրան, ասենք, սալոր մալոր։ Հա։ Բաբայիս հետ երթում էին մեր դաշտերը, մեր խոտերը փոցխում էին, ելնում էի առավոտ։ Մինչև ժամը 9 արդեն ավտոները գյուղից ելնում էին։ Հա։ Շոշի վրա գալում կայնում էին, ելնում էի ավտոն, բաբաս ճամփում էր, երթում էին մեզի խնամի ապետ տալ։ Հա։ Իրադարձն աշխատում էինք։ Աշակերտ էինք, որպես աշակերտ։ Հա, դե այն վաղ դպրոցներ մեզ էլ էին տանում գործ անելու։ Ոնց որ էդիս հավաքեի ստաժ, մեր 3-4 տարի հավաքեի։ Որտեղ դպրոցների վաղ աշխատել ենք, ստաժով ենք, բաներ ենք աշխատել։ Հա։ Պետական գործերի։ Պետական։ Հա։ Իշտե, իդից էլ երթում էի դաշտ աշխատում, գալում էի։ Հիմա արդեն 100 տարի եղավ ես գերենդի չեմ արել։ Բաբայիս հետ էլ եմ։ Սպասի, էդի փոցխը։ Ոբշի քաղ չեմ եղել, բայց բաբաս օրերին է ես էլ եմ։ Մենք քաղ չենք արել, բայց փոցխ փոցխել ենք։ Փոցխել ենք, հե։ Փոցխել, տրակտորի բերան խոտ տվել, որ տուտանի։ Չէ, ասենք։ Տուկ ենք բարձել երկու հոգով։ Դամասում ծիրան հավաք, խնձոր հավաք, Հա։ խաղող հավաք, որ 2-3 ամիս տևում էր։ Խաղող հավաք էլ ենք մենք մասնակցել։ Ամիս մենք խաղող ենք հավաքում։ գլյուկոզային վիտամիններ որ էլ ծնում ենք։ Այ ժամանակ մենք է որ հավաքում ենք, մենք էլ ենք լավ խաղողից օգտվում։ Մեր մոտ սա խաղողի այգի էր, ամա։ Հետո են հանում, ժողովուրդը այգի, ժողովուրդը հանում։ Հետո ձմերուկը չէ՞ շատացրիք։ Հա, դարձին, ծիրան, ծիրանից հետո մեր բանջարաբուծությունը։ Հիմա էլ բանն ա, ինձ էդ են։ Բայց մեր կողմերը չի լինում։ Մեր կողմերը չեն խփել այդքան։ Ցույց են տալի, էլի։ Հա։ Մեր մոտը ձմերուկ, պամիդոր, վարունգ։ Մեր մոտ մենակ կարտոֆիլ։ Կարտոֆիլ, ես էլ եմ ցանել այս կարտոֆիլ, հավաքեցի, որ քան դե շոկերի մեր այդ ամբողջ հայատը կարտոֆիլ էր։ Հա։ Առաջ տարի մեր հողերը տվին, կարտոֆիլ էլ եմ ցանել։ Քու մանգղին չեկավ փոցը, սաղոցի։ Հա։ Բայց հələ տարբերությունը տես։ Իա, здравствуйте։ Հələ դե։ Բարի կուզես։ Բա դե ասում ես։ Կան էլ որ քաղել են։ Էլի լավ ա, փառք Աստծու։ Ուժդ տեղը մնա։ Ուժս տեղը։ Ոտերս տեղը չի։ Վախենում եմ, Աննա։ Ատե քարտ չկա, ատե քարտ չկա, կարաս հանգիստ։ Որ հանկարծ զարգել Ատե քարտ չկա, չէ։ Ատե ղուրա քար, ես քար, ես աղ փոցխե մաքրել եմ։ Ես ատե դու փոցխը տանես, ես մյուս կողմից քաղելով կտամ։ Հակառակ կողմից։ Որտեղ որ պարգած է կողմից։ Մաքրվավ, հա։ Որ բան եղնի, էլի ցանկապատ են ասում, զաբոր եղնի փակ։ Այսպես էլ ապրում ենք մեր հողամասով։ Բա ընդ տեսել ես, մի քանի հատը ծաղկել ա։ Հա, ծաղկել ա։ Ատայ չէ։ Դեղիկները հանել է, Անա, դու ուշ տար։ Էս գիտես ինչ քյախան էր, այսպես քյախան էր։ Հա, տեսել եմ, հա, մեջը ես քյախնել եմ։ Սաղ բեղեն է կտրել, հանել է, նորից հիմա բղիկներ ա տալիս։ Բարդ համա կլուբնիկը, բայց ափսոս մի անգամ ա բերք տալի։ Ես չգիտեմ ինչ է մի անգամ տալու։ Կլուբնիկը առնվազն երկու անգամ պիտի տա։ Հələ նայ ինչքան բեղիկներ կա։ Կա, բերեմ բեղիկներ։ Բեղիկներ ա, ծաղիկ չկա։ Էս յան, էս յան, սա հդոր բեղիկներն ա։ Պամիդոր չունեն կարմրած։ Չէ։ Չկա։ Կա։ Երկու հատ կա, որը մենք շատ-շատ ենք սիրում հարսուս կեսուր։ Ես էս կուտեմ, ինքը էս տանեմ, ուրախացնեմ սկեսուրիս։ Հա։ Հա։ Համ քեզ, համ ինձ։ Կարմրաթուշ։ Սրտից զարգեմ, ապրիս։ Բան ա անում, ինչ ա, պարգևատրում ա։ Էս ես եմ սիրում։ Խակ, պամիդոր։ Խակ է։ Վկուսն ա։ Շատ համով ա։ Լավ պամիդոր ա, տակը փչացած դեպի չի։ Արդեն կկարմրի։ Ընտիր ա, համով ա, չէ՞։ Շատ համով ա։ Էսա կսկսի կարմրելը։ Էս ինչ լավն էր, երեխեք։ Շատ համով ա։ Լոբիներս լավ վիճակում են գտնվում, չեն վառվել, չեն փչացել։ Ջրելուց հետո էլ, ջրելուց առաջ էլ, աղջիկեք ջան, առավոտը նոր կհավաքեմ։ Ինչա, փետ։ Հավերը ոնց են ուտում։ Գնամ փոցխեմ։ Էներգիան հավաքենք։ Երկու ամսի քանիսն ա։ Չէ, ոնց որ պատվերներ ունի, պտի գա։ Դուրս ենք եկել ման գալու։ Վայ, էս ինչ լավն են, էս ումն ա։ Գիշեր օրնած, կերծր, ես Էս մի հատն ա։ Արի, արի, արի։ Սաղ է տրուբի մեջ է, կան։ Այ, էս ով ա բերե թողե։ Մի մերը ստե չի։ Հələ ինչ լավն ա, արի։ Կուչու, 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 կուչու։ Կուչու, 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 կուչու։ Հələ։ Մի արի, մի արի, մի արի, մի արի, գնա նստի, գնա նստի։ Нет. Нет, они не выходят, они, наверное, напуганы. Եկեղեցին սարքում են, աղջիկներ ջան, վերանորոգում են։ Էրիկ ջան, հեռու չգնաս, բալես։ Հələ ծաղիկներին նայեք։ Да։ Տես ինչ լավ ա գնում։ Հələ նայեք, հələ նայեք։ Նայ, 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 նայ։ Հələ լուսերը վառում Արսենի։ Էրիկի նկարչ էսա պետք ա բոյով ասնեմ, որ իա բոյով եղի։ Լուսինը տեսնենք որտեղ ա։ Ասում ա, մամա, էս ով ա նկարել, Էլինան ասում, ամպերը ով ա նկարել։ Հա։ Լավն ա քո մեքենան, հեծանիվը։ Հա ջան։ Հիմա էլ ռոզվի մաշինա։ Արսեն ջան, այդտեղ կանգնեք, բալես, գամ իրար հետ գնանք։ Ինչքան ժամանակ ա, ես կմով չեմ եկել, խանութ չեմ գնացել։ Աննան գնացին իրենց տուն։ Հա, ստեղ թույլ միացում կա, տոկը տզում ա։ Ռոզվի մեքենա ես ուզում։ Պի-պի բանես։ Էրիկ ջան, դե սպասի, էդի քո բոյին սարքենք, տեսնենք կարանք, մենք բարձրացնենք։ Շլոր։ Շլոր ա, տրղմալի են սարքում։ Ինչ եղավ։ Եկանք խանութ, առևտուր արինք, հիմա էլ գնում ենք տուն։ Արի գնանք տանը, մաման համ ցույց կտա, համ էլ կտա կուտեք։ Հա ջան։ Էրիկիս սրտից ոչ մեկ չունի։ Տեսավ Արսենը բողոքվում է, որ իրանը լավը չի, չի կարում քշի եւ այլն։ Էրիկն իրան տվեց Արսենին։ Հələ նայեք։ Էդի լավ ա գնում։ Անենց սիրուն երեխեք էս տեսարանը։ Հա ջան։ Ուզում ես ման գաս, Էլինա։ Հա։ Ասում ա Էլինա, թող ես կարամ, ասում ա չէ, դու չես կարա, ես կարա։ Թող Արսենը քշի։ Խի չի կարա։ Ճիշտ ես, ճիշտ ես, Արսեն, եղածը կջարդվի։ Գնացինք, կապվի։ Գնա։ Աղջիկներս, եկանք տուն, հասանք։ Այստեղ լվացքի համար գել եմ վերցրել։ Իմս վերջացել էր, ասեցի մինչև պատվիրեմ ուշ կլինի, որովհետև օրը կարելի ասել երկու անգամ լվացքի մեքենան միացնում եմ, այն որ շատ անհրաժեշտ է։ Գինը 390 ռուբլի, 2 լիտրու կես է։ Առաջ անգամ եմ վերցնում, չգիտեմ լավն ա թե չէ, բայց ամեն դեպքում կփորձենք, եթե լավ է եղավ, կրկին կվերցնեմ։ Ժավել եմ վերցրել։ Երեխաների համար շամպուն 170 ռուբլի է այսքանը։ Արսենը տեսել է, ասում է, մամա, մեքենայա վրեն նկարած, վերցրու։ Ասեցի, լավ։ Այս լոգասենյակի համար եմ վերցրել, շատ լավ մաքրում, շատ լավ փայլացնում է։ Այստեղ վերցրել եմ թուղթ 8 մետր է, հա։ Տորթերի համար է։ Տենազ յուղայինն է։ Չէ։ Կկպնի տակը էս մեկը, բայց սրանից չէի ուզում։ Այնտեղ չգիտեի, որ էս կողքից կարամ բացեմ։ Երեխեքն այնքան մամա, մամա ճվացին, մոռացա ինչ պետք է նայեմ։ Ձու եմ վերցրել 10 հատ։ Նայեք ինչ ա անում։ Բանան եմ վերցրել և 1 կիլոգրամ երշիկ։ Այսքանին վճարել եմ 1500 ռուբլի։ Էս էր, չէ՞։ Հա։ 4, համարյա թե 500 ռուբլի ինքն էր, դե 400-ի, 60, 170, 100, քանիս էր, 70, էս ինչ արժեր, գները վրեն գրված ա 35, ձվի գինը չգիտեմ, բանանինը չգիտեմ, չհարցրի էլի, այդպես վերցրել եմ։ Մի խոսքով 1500 ռուբլի։ Հիմա տեսնեմ ինչ եմ անում, վայ թե հենց հիմա էլ անցնեմ լոգասենյակ, որովհետև հովը հիմա է, որ շոգ եղանակին չես կարող ոչ մի բան անես։ Գնամ լոգասենյակը մաքրեմ կամ առավոտ շուտ։